Նիկոլը հիշում է, որ իրեն արհամարհել են նախկին նախագահները ու չեն գալիս բանավեճի, որ այդքան քեզ ճաղում ես, թե եկեք բանավիճենք։ Այն գլխից քեզ ասացին, որ քո հետ բանավիճելու բան չունեն։ Ես էլ քեզ ասում եմ, գնա Ալիևի հետ բանավիճի։ Ալիևին ինչի տենց ջղաձգվելով չես կանչում բանավեճի։ Մեծ կարևորություն ես տալիս, թե 25 տարվա թղթերը բերենք բանավիճենք։ Գնա Ալիևի հետ բանավիճի։ Նա կրակում է մեր գյուղերի վրա, պատուհանների վրա այսօր, 2025 թվականի մարտի 27-ին, մարտի 26-ին, մարտի 25-ին։ Գնա ասա, ինչ ուզեցել ես տվել եմ, ինչ ասել ես համաձայնել եմ, պատրաստ եմ ստորագրել, բա ինչ ես կրակում։ Բանավիճելու բան չկա այդտեղ։ Ալեն Սիմոնյան, քեզ էլ եմ հարցնում, բանավիճելու բան չունեք Ալիևի հետ։ Կրակում է ձեր այդքան սիրած ասած ինքնիշխան տարածքի վրա։ Նրա հետ բանավիճելու բան չունեք, 25 տարվա բանակցային թղթերի վրա եք ուզում բանավիճել ու այն դեպքում, որ սաղ հենց դուք եք զրոյացրել։ Ալիևի հետ կրկնում եմ բանավիճեք։ Ասեք 2020 թվականից բանակցում ենք։ Ինչի՞ ես զորք կուտակել սահմանին։ Խաղաղության պայմանագիր ենք պատրաստել։ Ինչու է քո բանագնացը սպառնում, թե արագ նախապայմանները կատարի, թե չէ կհարձակվենք։ Դու ռիսկ չունես Ալիևի հետ բանավիճելու։ Քեզ համար կոմֆորտ է, որ 120 ախրանիկով գաս խորհրդարան, քո խմբակցության առաջ կանգնես ու մի տեղդ պատռես։ Բայց դա չի անցնում։